Աստուծ, ամփոշմունելի։ Ամեն։ Ամեն։ Ասում են Գաբրիել Սունդուկյանը բեմից հեռացրեց հանգուցյալներին։ Աստուծ իրանց մերլի հոգին էլ լուսավորի, այն դիվերևը բարի է խոսում ու խարծամ գնա։ Մեծ դրամատուրգից առաջ Հայոց թատրոնը կար, բայց այդ ժամանակ թեման հայրենիքն էր, գործող անձիկ արքաները։ Իսկ Սունդուկյանը բեմ հանեց իրական կյանքը, կենցաղն ու առօրյա զավեշտը։ Դո ինչի ոչ աղջի մլի դունայ, փող ասա փող, թե չէ ամեն բան ու բաշար, քիչ աղջիկի մարդու տվի։ Հենց սրա համար էլ Գաբրիել Սունդուկյանին համարում են հայ գրականության մեջ ռեալիզմի հիմնադիրներից մեկը։ Մուտ աղջի, նազո, քիզ գովեմ սազո, յարիդտի մազո։ Սունդուկյանը ծնվել է Թբիլիսիում, լավ կրթություն է ստացել, տիրապետում էր 7 լեզուների։ Շուրջ 40 տարի աշխատել է Կովկասյան երկաթուղու վարչությունում, որպես տնտեսական բաժնի ղեկավար։ Չնայած արվեստից հեռու գործով էր զբաղվում, միևնույն է, ոչ մի ներկայացում բաց չէր թողնում։ Իսկ նրա սիրելի դերասանը Գևորգ Չմշկյանն էր, որը հետագայում դարձավ դրամատուրգի ընկերը։ Հենց Չմշկյանի խորհրդով է Սունդուկյանը սկսեց պիեսներ գրել։ Դրանցից առաջինը Գիշերվա Սաբրը Խերը, մեկ գործողությամբ կատակերգությունն է։ Հենց այստեղ միանգամից նկատվում է սունդուկյանական ոճը։ Նա ասպարեզ է բերում Թբիլիսիի առևտրական ու աշխատավոր միջավայրը։ Դրամատուրգն առաջին հաջողությամբ չկուրացավ, ավելին, առաջին պիեսից հետո 3 տարի նա ոչինչ չգրեց։ Բայց հետո վերադարձավ բոլորի սիրելի Խաթաբալլա պիեսով։ Սունդուկյանի կերպարները հորինված չեն, այստեղ ամեն ինչ իրական դեպքերի հիման վրա է։ Օրինակ Խաթաբալլայի Մասիսյանցի կերպարում հեղինակն հենց իրեն է ներկայացրել, հիշելով Պետերբուրգից Սիֆլիս վերադառնալու տարիները։ Ստեղծագործական կյանքի երկրորդ շրջանում դրամատուրգը գրեց Քանդված օջախ, Էլի մեկ զոհ պիեսները, որոնցում բացահայտում է կյանքի դրամաները։ Սունդուկյանի ամենահայտնի ու հայ դրամատուրգիայի գլուխ գործոցը համարվում Պեպոն։ Սա հենց այն գլխավոր հարցն է, որ բարձրաձայնում է Սունդուկյանը պիեսում։ Ասքու սրտի դավթրումն էլ ոչինչ չկա գրած։ Ինչ, ինչ սրտի դավթար։ Դում խոմ գիդիս որ պարտիս։ Այն դարձավ արդարությունը վերականգնել ցանկացող մարդու խոսքը ամենուր։ Պեպոյի այս կոչն առաջին անգամ մեծ բեմից հնչել է Թբիլիսիում 1871 թվականին, և դրանից հետո հնչել է շատ անգամներ, տարբեր բեմերից ու տարբեր լեզուներով։ Պատահական չէ, որ Պեպոն հայ կինոյի պատմության մեջ առաջին հնչյունային ֆիլմն է։ Սունդուկյանը նաև ռեժիսոր էր։ Թբիլիսյան թատերական խմբերը ձգտում էին իրենց խաղացանկում ունենալ Սունդուկյանի պիեսներից գոնե մեկը, քանի որ դրանք մեծ դահլիճներ էին գցնում։ Դե իսկ Սունդուկյանն էլ առանց հոնորարների տալիս էր իր պիեսները, բայց միևնույն ժամանակ մասնակցում էր փորձերին, դերասաններին ուղղորդում ու խորհուրդներ էր տալիս։ Ասում են նաև, որ դրամատուրգը մեծ ուշադրություն էր դարձնում հասարակական կարծիքին։ Նա մեկ արար գրելուց հետո շրջում էր Թբիլիսիի փողոցներում, պատահական մարդկանց պատմում, քննարկում և կարծիք հարցնում։ Հետաքրքիր է, որ Սունդուկյանն անձամբ չէր գրում, նա սիրում էր թելադրել պիեսները, իսկ ընկերներն արագ գրի էին առնում։ Կտակը միակ պիեսն է, որ անձամբ է գրել։ Հենց Սունդուկյանի Պեպո կատակերգության բեմադրությամբ 1921-ին Երևանում բացվեց հայկական առաջին պետական թատրոնը, որն հետագայում հենց իր անունով էլ կոչվեց։ Դե իսկ Պեպոյի արձանն էլ թատրոնի դիմաց կանգնեցվեց։ Թե սրտով վրես արձանիկ ուզում ու արժանիկ ու համարիկ, այդ արձանը իմ փոխանակ Պեպոյի համար կանգնեցրեք, որ դյուր կուսազգայ։